Հայաստանում օրինակ շատ են դեպքերը, համենայն դեպս ես այդպիսի դեպքերին մասին շատ եմ լսել եւ ինձ նաեւ պատմել են մարդիկ, օրինակ հիվանդը վիրահատարան սեղանին պառկած է եւ մեկ էլ վիրահատարանից դուրս են գալիս արագ ասում են գնացեք տոն բերեք, արուն բերեք։ Ու սա մի քիչ մենք անդադ խոսում ենք, որ չգիտեմ ինչ որ չափանիշների մասին, սա վայրենի բան է։ Մեկ էլ մոտավորապես կներեք դանակացինը ձեռը դուս են գալիս, ասում են գնացեք մի տեղի ծարում բերեք, ու պետք է գնան մարդիկ շերվակեսին, որտեղից գնան արուն ճարեն բերեն։ Սա ես չգիտեմ ինչն է նման իրավիճակի պատճառը, բայց ես ուղղակի ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ սա ամոթալի իրավիճակ է, որովհետև այդ իրավիճակում հարազատները ինչի պետք է արյուն բերեն։ Ձեր խոսքից էլ եւ ընդհանրապես օրենքի տրամաբանությունից ենթադրում եմ, որ յուրաքանչյուր բուս հաստատություն ինքը տեղում պետք է արյան որոշակի պաշարներ ունենա, գուցե դա ձեր նշած դժվարությունների հետ է կապված, բայց այնուամենայնիվ սա խնդրեմ, որը մենք պետք է հասկանանք ոնց ենք լուծում։